տարօրյա նիստերի օրակարգում հոստացել էի նրա գլուխներին, որպեսզի բարերաբար հիացեքի այդ կորենտների մասին։ Ոստ վերաբերում է քերյական օրենսդրությունը փոփոխությունների ներառումներ կատարելու նախագծին, որը մեր կողմից որոնացել է պատճառ կողմից ներկայացվել է։ Եվ երկրորդը քերյական կառավարության օրենքում փոփոխություններ կատարելու մասին նախագծից, եւ երկու օրենքները վերաբերում են զուտ լրագրողական գործունեության։ Ինչպես գիտեք, քերյական օրենսդրում նախատեսվող փոփոխությունները միտված է, որպեսզի ավելի պաշտպանված լրագրողը իր գործունեությունը իրականացնելու։ Ես կուզենամ մանրամասն երկու բառով, որպեսզի պարզ լինի օրենքի նախագիծը, գործող օրենսդրությամբ նախատեսված է լրագրողի մասնագիտական օրինական գործունեությանը կոչել դոդելը, եւ լրագրողի մասնագիտական օրինական գործունեությունը կոչել դոդելը կամ նրա տեղեկությունները տարածելու կամ տարածելու հրաժարվելու հարգադրելը, հարգադրելուն պատժվում է նվազագույն ուղղակով նվազագույն աշխատավարձի 50%-ի ցավի 50%-ի չափով։ Ներկայացված երկրորդ տեսակ գտնվող սանկցիայում նախատեսվում է 200-ից 400-ի, այսինքն 40-ապատկել են սանկցիաները գումարային չափով, եւ երկրորդ կետով նույն առարկը, որը կատարվել է պաշտոնական անձի կողմից իր պաշտոնական ճիշտ օգտագործելով, պատժվում է ուղղակով նվազագույն աշխատավարձի 100%-ից 250%-ի բարերը դարձրել են, այսինքն առաջարկում են փոխարինել 400-ից 700-ի բարերով։ Ավելին, եթե գործող օրենսդրության մեջ նախատեսվում է նաև երբ առաջ կատարվում է պաշտոնական անձի կողմից մինչև 3 տարի ազատ ազատվում, մենք առաջարկում ենք նույն երրորդ կետ, որտեղ նախատեսված է, ես ընդգծում եմ լրագրողների համար, որ այդ առարկները, որոնք կատարվել են լրագրողի կամ նրա մերձավորի կյանքի կամ առողջության համար վտանգավոր բնություն գործադրելով կամ դա գործադրելու սպառնալիքով, պատժվում է ազատազրման 3-ից 7 տարի ժամկետով։ Նույն ես միանշանակ կողմ եմ նախագահի արդարությանը, եւ ավելի շատ ցիտեմ խոսքը, երբ նախագահ հայտարարեց, որ բաց սահմանները պետք է սկսեն Թուրքիան հենց ինքն իրենց, երբ խոսում է բաց սահմանից, այսինքն հենց իրեն կողմից է փակվել այս սահմանները, եւ նախագահի հասորեն ասած միտքը հետապնդում է այդ դրամաբանությունից, որ բնականաբար եթե բաց սահմաններից է խոսում Թուրքիան, պետք է սկսի իր երկրից։ Եվ այս առումով բնականաբար մոտ 1 ժամ տևած զրույցում էլի հանրադարձ է կատարվել ըստ ժամկետային լրատվամիջոցների տարածած տեղեկատվության, մասնավորապես խոսքի գնացելի արձանագրությունների վավերացման հետ կապված։ Իսկ այս թեմայով դուք գիտեք, որ բազմից են խոսը, եւ այս ուղղությամբ բնականաբար թե Հայաստանի Հանրապետության իշխանությունների, թե երկրի նախագահի կողմից, որտեղ գրած արտաքին քաղաքականությունը կարգավորական է, եւ բնականաբար նախաձեռնումն է։ Եվ այս պահին արտադրությունները գտնվում են երկու ստեք փոխարաններում, եւ դժվարանում եմ ասել, թե Թուրքիան ինչ դժգորոշում գտնվի արտադրությունների վավերացման գործընթացը։ Այսօր բոլորս գիտենք, որ Թուրքիայում ներխաղանում վիճակը քիչ լարված է, եւ բնականաբար այս ամենը հաշվի առնելով բացում եմ, որ մոտ ապագայում պետք է որոշի ծայացնեն այդ սարերի հետևում չի այդ օրը։ Եվ բնականաբար այդ մասը դեպիալի քայլ խոսում է ամսի 4-ին համարդի կայանալի Ամերիկայում համապատասխան հանձնաժողովի նիստը, ոմանք կարվում է որոշ տեղեկություն, որոշ քաղաքական գործիչներ կապվում են նաև մինչև այդ օրվա հետ։ Մի խոսքով սպասենք իրադարձությունների զարգացման։ Ամենաուսան ոչ թե ճգնաժամից դուրս գալու, երևի էկոնոմիկայի նախարարի նկատի ունեցել է պիկը, ճգնաժամին է մաքսիմումը, որ պիկը փոխվել է շրջանցը։ Իսկ ընդհանուր առմամբ բավարարում է ճգնաժամը։ Նոր ենք մտել պիկի մեջ։ Որևէ երկրից դուրս եկել եւ նկատի ունեցել, որ մեր երկրում այս երկու ամիսների ընթացքում ավելի գրվել է տնտեսական աճ, այսինքն պիկն է նկատի ֆինանսատեսական ճգնաժամը համարել այս բանի դարձնից շրջանցած նկատի ունեցել։